2016 թվականի սեպտեմբերից մեկնարկեց M6 մի պետական նշանակության ավտոճանապարհի Վանաձոր-Թումանյան հատվածի հիմնանորոգման աշխատանքները։ Ճանապարհը լայնացվեց, վերակառուցվեցին կամուրջները, հատվեցին թեքությունները։ Իրականացվող աշխատանքների արդյունքում Վանաձորը եւ հարակից 13 գյուղական համայնքները սնուցող Նովոսելցովո Վանաձոր ջրատարը հայտնվեց ճանապարհի մակերեսին։ Ուստի անհրաժեշտություն կար այն նոր խողովակաշարով փոխելու, որպեսզի խուսափեն վթարներից, իսկ ձմռանը ծառչելուց։ Տրանսպորտի, կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության կողմից իրականացված տենդերի արդյունքում հաղթող ճանաչված կապալարու ընկերությանը հանձնարարվեց ջրատարի 7 տեղամասում իրականացնել խողովակաշարերի մոնտաժման եւ տեղափոխման աշխատանքներ։ Այդ հարցում կապալարու ընկերությանն իր օժանդակությունը ցուցաբերեց Վիոլա Ջուր ընկերությունը։ Կառուցվել է համապատասխան կապալարու ընկերության կողմից նոր խողովակաշար, ավելի խորությունով, ավելի խորը, եւ այս պահին կատարում է միացման աշխատանքները։ 7 տեղամասից 2-ում աշխատանքներն արդեն ավարտվել են, ներկայումս էլ աշխատանքներ են իրականացվում եւս 2 տեղամասում։ 1000 մմ տրամագծով խողովակաշարը ապամոնտաժվել եւ 1532 մետր փոխարինվելու է նորով։ Նշված աշխատանքներով պայմանավորված Վիոլա Ջուրը արդեն երկրորդ անգամ դադարեցրել է բաժանորդների ջրամատակարարումը։ Իշպետական ճանապարհի այս կառուցման նպատակով Նովոսելցովո ջրատարի կանգառները արդեն երկրորդ ջրատարի կանգառում իրականացնում։ Վիոլա Ջուրը հաշվի առնելով, որ խոսքը հազարավոր բաժանորդների ջրազերկման մասին է, կանի հնարավոր ամեն բան ժամկետից շուտ աշխատանքներն ավարտելու համար։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Փամբակ։